ԵՄ-ին անդամակցելու հարցի քննարկում ու խաղաղության համաձայնագրի դիմաց ԵՄ դիտորդների դուրսբերում։ Պաշտոնական Երևանի երկու զուգահեռ իրականությունը կամ երկու քարը, որի արանքում կանգնած փորձում են կողմնորոշվել։ ԵՄ դիտորդական առաքելության ժամկետը երկարաձգվելու է։ Եվրոմիության քաղաքացիական առաքելության մանդատի երկարաձգումը գալիք 2 տարիների ընթացքում շարունակելու է զսպող գործոն հանդիսանալ, նպաստելով սահմանային շրջաններում կայունության միջավայրի ամրապնդմանը և էսկալացիայի հնարավոր ռիսկերի կանխարգելմանը։ Եվրոմիության հետ անվտանգության ոլորտում պաշտոնական Երևանը դիտարկում է գործակցության բոլոր ասպեկտները, բայց զուգահեռ Ադրբեջանն այլ պահանջներ է ներկայացնում։ Կկարողանա գործող իշխանությունը մեկ ձեռքով երկու ձմերուկ բռնել, թե այդուամենայնիվ կընտրի մեկը։ Փորձագետը դժվարանում է պատասխանել, սակայն հիշեցնում է, առաջին անգամը չէ, որ հնչում են միմյանց հակասող հայտարարություններ։ Նույնը վերաբերում էր Արցախի հետ կապված հարցին, երբ որ ինքնորոշման հետ կապված հարցերը հետագայում դարձան Ադրբեջանի տարածքային ամբողջականության մեջ տեղավորվող մոտեցումներ, սրանք վերաբերում են Արցախի հետ կապված մյուս բոլոր հարցերին, արցախցիների իրավունքների պաշտպանության կամ վերականգնման վերաբերյալ։ Նույնը վերաբերում է Հայաստանի զինված ուժերի մարտունակությանը և դրա վերաբերյալ գնահատականների։